Նախքան 7-ին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ցուլը չի սիրում ճոխություն։ 2021 թվականի հողեղեն ցուլի տարի է։ Ցուլը ուժի եւ աշխատանքի խորհրդանիշն է։ Տարին խոստանում է լինել բեղուն եւ առատաձեռն, սակայն այս ամենը պետք է հատուցվի չարքաշ աշխատանքով։ Հողեղեն ցուլը իր լիրավ իրավունքների մեջ կմտնի դեռ հունվարի 20-ինից։ Տոներին նախապատրաստվելիս մի չարաշահեք մսեղենը, քանի որ դա կարող է նեղացնել տարվա հովանավորին։ Իսկ եթե տան ունենակ նրա խորհրդանշող որևէ իր, ապա կշահեք վերջինիս բարեհաճ ճությունը։ Արևմտյան ավանդույթի համաձայն հունվարի 26-ից սկսվում է դեղին ցուլի տարին։ Արևմտյան երկրներում այդ տարին դիմավորում են այնպիսի հագուստով, որը իր մեջ պարունակում է դեղին երանգ։ Սեղանը պետք է լինի շատ կանաչեղեն, բանջարեղեն, կերակուրներ, դեղնագույն մրգեր, ասենք բանան, ցիտրուսային մրգեր եւ խուրմա։ Անցնող տարվա համեմատ այս տարին ֆինանսական լուրջ տատանումներ չեն սպասվում, սակայն ֆինանսական զարգացումներ եւս ակնկալել հարկավոր չէ։ Ինչ կանոններ են անհրաժեշտ պահպանել, որպեսզի տարին ավելի բարեհաճ լինի։ Առաջին. Ցուլի տարին դիմավորելիս անհրաժեշտ է ճանալ, որ սեղանին չլինի տավարի միս։ Ցուլը կարող է նեղանալ։ Երկրորդ. Չափից ավելի ջանք մի թափեք ամանորյա հանդերձանքի առումով։ Ցուլը աշխատասեր է եւ նրան չի սազի շքեղ, վառ եւ երեկոյան հագուստներ։ Ամեն ինչ պետք է լինի համեստ, համարյա գործնական, բայց ճաշակով։ Երրորդ. Գալիք տարվա գույներն են հանգիստ եւ տաք գույները։ Նարնջագույնի եւ դեղինի բոլոր երանգները, որոնք հիշեցնում են աշնանային տերևների, ավազի, տաք այրող արևի մասին։ Չորրորդ. Բնակարանը զարդարելու դեպքում անհրաժեշտ ուշադրություն դարձնել, որ շատ լինեն ապրանքներ բնական իրերից, հատկապես փայտից։ 5-րդ. 2021 թվականը դիմավորելիս սեղանին դնել 12 կամ 5 մոմեր։ Դրանք կարող են լինել դեղին, ոսկեգույն, արծաթագույն, երկնագույն կամ մանուշակագույն։ Եթե տանը կան արդեն սպիտակ մոմեր, ապա ավելացրեք միայն դեղիները։ 6-րդ. Սեղանը նախընտրելի է դրվի սենյակի մեջտեղում, իսկ սեղանի կենտրոնում մրգեր եւ համեմունք։ 7-րդ. Անհրաժեշտ է, որ ցուլին դիմավորենք նրա սիրելի կերակուրներով։ Իսկ ինչ են ասիրում ուտել? Չորխոտ, ծղոտ, յութալի խոտ։ Իդեպ, ցուլը տնային կենթանի է եւ նախընտրելի ամանորը դիմավորել ընտանեկան տաք միջավայրում, հարազատների ու բարեկամների շրջանակներում։ Սեղանը պետք է լինի տոնական եւ լեփլեցուն, բազմաբնույթ ճաշատեսակներով։ Այդ դեպքում եւ տունը տարվա ընթացքում կլինի առատ։ Ցուլը սիրում է, որ նվերները լինեն պրակտիկ եւ կիրառելի։ Ցուլը խոստանում է, 2021 թվական առնետների համար բարեհաջող է լինելու։ Սպասում են նոր անակնկալներ, մեծ հաջողություններ, լուրջ եւ պատասխանատու աշխատանք։ Ցուլը թեև համարվում է տարվա գահագիրը, թեև նրա բոլոր երազանքները հակված են իրականացման, ամեն դեպքում նա չի կարող հուսափել աշխատանքից եւ այն, ինչ կտրվի նրան այս տարվա ընթացքում, կլինի համարժեք նրա համառությանը, ամբերատարությանը եւ աշխատասիրությանը։ Վագրերի համար տարին չափազանց ժլատ կլինի հրաշքների հարցում, սակայն ամեն ինչ մարդու ձեռքերում է եւ նա կարող է կյանքից ստանալ այն, ինչ ցանկանում է, եթե լինի խոհեմ եւ հավասարակշիռ։ Կատուներին սպասվում են դժվարին ակնթարթներ, սակայն կյանքում ամեն ինչ հաղթահարելի է, երբ կա հավատ, հույս եւ սեր։ Պետք է դրսեւորել համառություն, լինել ինքնավստահ եւ կյանքի ղեկը կտեղաշարժվի ու օգուտ ձեզ։ Վիշապները տարին կապրեն երազանքների մեջ, իջդեռ կյանքը իրականությամբ կարող է ապտակ դառնալ։ Ամենասպասելի պահին պետք է լինել զգոն եւ ուշադիր։ Օծերի համար տարին շատ բարենպաստ է։ Նա միշտ էլ առանց ավելորդ ծանրաբերվածության եւ տքնաջան աշխատանքի կարող է հաց եւ տաք հանգյուն ունենալ։ Ձիերի համար տարին բարեհաջող է, հատկապես ընտանեկան կարգավիճակի բարելավման հարցում։ Տարին բազմախոսուն է եւ երջանկաբեր։ Այծերի համար եւս տարին լի կլինի բազմաթիվ հաջողություններով։ Իրականանա նրա վաղեմի երազանքները, դրան սպասվում են ուրախ տոներ եւ մշտապես բարձր տրամադրություն։ Կապիկների համար տարին չափազանց լավը կլինի։ Ցուլը հանդիսանում է վերջինիս հովանավորը եւ ցանկացած նախաձեռնություն 2021-ում կփսակվի հաջողությամբ։ Ակտորների համար տարին բեղուն եւ աշխատանքի մեջ է, իսկ այդ աշխատանքը միշտ կհատուցվի ստարժան բույնից, այնպես որ ակտորները 2021 թվականին դժգոհելու առիթ չեն ունենալու։ Շների համար տարին մի քիչ անհանգիստ բնույթի կգրի, նրանք շատ հաճախ կարող են իրենց սեփական ապսեում չզգալ, սակայն ամեն ինչ անցողիկ է եւ ամեն ինչի արդյունքում բարեհաջող կավարտվի։ Խոզերի համար տարին չափազանց դժվար է լինելու։ Խոզերի համար տարին ավելի դժվար է լինելու, անհրաժեշտ է լինելու ավելի համբերատար լինել, հարմարվող եւ ավելի լավատես։